ali kan samen, Skopje se razmeros, pripadaj meste, jer Skopje se razmeros, hađovija mes, amen. Տերունական աղոթքով է սկսվում Արցախի թեմի առաջնորդի հանդիպումն Արցախահայության հետ։ Հայոց Հայրապետի օրհնությամբ Վարդանես Եպիսկոպոս Աբրահամյանն Արցախահայության հետ հանդիպումների շարք է սկսել, որ Արցախցին իրեն միայնակ չզգա, այլ մշտապես իմանա, որ հայ առաքելական եկեղեցին Արցախի թեմը իր կողքին են։ Նպատակը այն է, որ Արցախի թեմը Հայոց Հայրապետի օրհնությամբ չի լուծարվել եւ իր հոգեխնամ ողջունեությունն է ծավալում։ Անշուշտ նաև իրազեկելու համար այդ կարևոր փաստը, որ նաև հոգևոր իշխանությունը կա այսօր, որովհետև Արցախայությունը մշտապես եղել է եկեղեցու կողքին, նրանք մկրտված են մեր եկեղեցում, նրանք մեր եկեղեցու անդամներն են, որպեսզի մենք կարողանանք իմանալ նրանց ոչ միայն սոցիալական վիճակը, ոչ միայն նրանց իրավունքները, ոչ միայն նրանց պարտականությունները, այլ նաև այս հոգևոր կապը պահելու, նրանց ամրապնդելու, հոգևոր խնամք տանելու։ Արցախի թեմի առաջնորդի հետ մարդիկ հանդիպման են եկել մեծ հույսով ու հավատով։ Հրազդանի Սուրբ Աստվածածին եկեղեցում է նաև 6 տարեկան Արիաննան, Արցախ վերադարձի երազանքով։ Ես Արսերան Արիաննան եմ, ուսում եմ վերադառնալ Արցախ, որտեվ Արցախի հայրենիքս է։ Սա շատ կարևոր քայլ է, որ մենք միաբանվենք։ Եվ նմանապես ինքը որպես մեր առաջնորդը ու ղեկավարը մարդիկ ավելի համարձակորեն պարզ որպես հորդիմով կարողանան իրենց խնդիրները, թե անհատական, թե ընդհանրական, թե սոցիալական ավելի առաջ բերեն։ Շատ կարևոր է, որ իրար տեսնեք, իրար հետ շփվեք, որ իրարից չհեռանաք, չմեկուսանաք, որ ծանոթ մարդից տեսնում ուրախանում ես։ Հայ առաքելական եկեղեցին Արցախահայության հետ մշտական կապի մեջ է, բայց հանդիպելու եւ խնդիրներից ու մտահոգություններից խոսելու անհրաժեշտություն կար, ասում է Մայր Աթոր Սուրբեջմիածնի սոցիալական ծառայության գրասենյակի փոխտնօրեն Ազատուհի Սիմոնյանը։ Մշակվել է իհարկե հարցաթերթիկ, որտեղ արցախցի մասնակիցները այս հանդիպումների կլրացնեն տեղեկատվություն, այն տեղեկատվությունը, որ մեզ է ուզում, եւ նաեւ հանդիպումների արդյունքում հասկանանք իրենց էլ է ուզում, որպեսզի այդ տեղեկատվության մշակումից հետո մենք անընդհատ կարողանանք եւ առաջարկներով հանդես գալ մեր գործընկեր կառույցներին, դրանք կլինեն սփյուռքահայ կազմակերպություններ, թե տեղական կամ միջազգային, եւ Մայր Աթորին, որ Մայր Աթորը իր առաջիկա ծրագրերի մեջ կարողանա ճիշտ որոշումների փաթեթը ունենալ, այն ինչ որ իրականում պահանջված է։ Արցախի հայաթափումից հետո իրավական ու քաղաքական մի շարք խնդիրներ են բախվում արցախցիները։ Խնդիրներ կան պարզ մարդկային իրավունքների պաշտպանության հարցերում անգամ։ Առավել հրատապ է կանխել Արցախում տեղի ունեցող մշակութային ցեղասպանությունը։ Բազմաթիվ հարցեր կան կապված նրա հետ, թե ինչ պետք է անել, որպեսզի կարողանանք տեր կանգնել արցախահայերի իրավունքներին։ Արցախահայերի իրավունքները ոտնահարվել են, արցախահայերը ենթարկվել են էթնիկ զտման, ցեղասպան գործողությունների, եւ մենք այսօր պետք է ամեն ինչ անենք դրա մասին բարձրաձայնելու համար։ Դա բավականին երկար գործընթաց է, բավականին դժվարություններ պարունակող, բայց սա առաջին քայլերից մեկն է։ Աստուն ավելի մոտ լինելու եւ հոգեոր կապը չընդհատելու խորհուրդ ունեն այս հանդիպումները, որ երկրորդ անգամ Արցախը չկորցնենք, արցախցիները պետք է որպես համայնք հայրենիքի այս հատվածում շարունակեն ապրել, Վարդանես Եպիսկոպոս Աբրահամյանի համոզմունքն է։ Մենք բոլորս այդ երազանքով ենք ապրում, մենք բոլորս այդ ցանկությունը ունենք, որովհետև մենք մշտապես ապրել ենք Արցախում, արարել, ստեղծագործել ենք, եւ այսօր մենք ինչ որ տեղի ունենում այսօր Արցախում, ես համար ցավ է, որովհետև բացվում է ոչ միայն մեր պատմամշակութային ժառանգությունը, այլ Արցախը ամայի է, եւ Արցախը դարձել է օտար մեզ համար, այնքանով ինչքանով մենք հեռացել ենք։ Արցախի թեմակալ առաջնորդը հանդիպումներ կունենա նաև Աբովյանում, Չարենցավանում, Արմավիրում, Վանաձորում ու Երևանում։ Հանդիպումների ժամանակացույցը հրապարակված է Արցախի տեղեկատվական շտաբի Facebook-յան էջում եւ Telegram-յան ալիքում։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Արցախ հեռուստատեսություն։